Մայրենի երկրորդ դասարան դաս 11 աշխարն է մի հեքիաթ է դրջունի մտածմունքը ես ապրում եի փոքր տան մեջ արագ ու ամփույթ աշխարն ինձ համար կլոր էր անվերջ գեղեւը կապույտ նրանից հետո աչքս զբաց ցարի մի փոքր բնում տեսա աշխարը հարդից է շինած ու մայրս է շինում մի օր էլ բնից գող խզանած նայում եմ դեստեն տեսնեմ աշխարը տերևից շինած մեր բույնը վրան հիմի թրջում են հերու շատ հերու ամեն տեղ գնում բայց թե աշխարը ինչի՞ է շինած էl չեմ հասկանում հարցեր բնագրից ընտրիր եւ կարդա հետեւյալ հարցերի պատասխանները ինչեւ աչքը բացանելը որտեղ էր ապրում թրջունը ինչնան հասկանալի մնաց թրջունի համար ինչու էր աշխարն անընդհատ փոխվում թրջունի համար վարժություն 1 բնագրից գտիր այն արարքաները որոնց վերագրված են այդ հatkarիշները արած տուններ արած ամբույթ դարcial տուններ ամբույթ փոքր բուններ փոքր կլոր աշխարներ կլոր կապույտ տանկեղևներ կապույտ վարժություն 2 եթե դու ստեղծեիր աշխարը ինչպիսին կլիներ այն նկարագրիր ուղագրական բարերն են կեղև Լսում ենք, է-ը գրում ենք ե-ը, անվերջ լսում ենք չ, գրում ենք ջ-ը։ Վարժություն 3։ Շարունակիր։ Ես ապրում եմ, դու ապրում ես, նա ապրում է։ Վարժություն 4։ Կրահին ի՞նչ է պատում մեր բանաստեղծության հերոս Ստիդիկն իր ընկերոջը։ Վարժություն 5։ Բնագրից գտիր այն բառը, որը կրկնվում է բոլոր քառատողերում։ Այդ բառով կազմի նախադասություններ։ Բոլոր քառատողերում կրկնվում է աշխար բառը։ Նախադասությունները կազմեք ինքնուրեն։ Ան մորանալի սուտասելուկ։ Քայլում էի փողոցով մեկելտեսա մի մեծ օձ։ Չկա քեզնից վախեցող մտածեցի ձողես, ձող։ Բայց երբ ձողը շարժվեց, մտածեցի լավ չեղավ։ Տեսնես ինչը լավ չեղավ։ Մտածեցի ես արակ։ Մտածեցի ես երկար, մտածեցի ես բարակ, մտածեցի ու անցամ, մտածել եմ մորացա։ Տեսնես ի՞նչ է մորացա։ Հարց տվեցի ինքës ինձ. «Սուտ ասելը մորացար»։ Պատասխանեց՝ «Mi brinz»։ «Թեև խոսեց չինարեն, բայց հասկացա ես իրեն»։ Օձը իսկույն ཐամեցի, դարձավ թռչող մի լավ ձի։ Brinz narratsi mosin thra hasa ես lusin։ Մինչ նա այնտեղ ցանեցի, հետո թելեր մնացի, ամուր પરાն հյուսեցի։ Ներքևի չանք՝ ես ու ձին, ամեն մեկս առանձին։ Հարցեր. Ինչ էր անում հերոսը, ինչ տեսավ եւ ինչ մտածեց։ Ինչը մոռացավ հերոսը եւ ով օգնեց նրան։ Կարթա համապատասխան տողերը։ Ոցն ինչպես դարձավ ձին։ Շուտասելուկի մեջ ինչը կարող էր իրական լինել։ Ուղագրական բառն է թեև լսում ենք yev-ը գրում ենք և։ Վարժություն 1։ Արտագրի դետրում, եթե նախադասություն է, կողքին դիր 1, եթե նախադասություն չէ, 0։ Ես քայլում եի։ Սա նախադասություն է, որովհետև ունի երկու գլխավոր անդամ՝ ենթակա եւ ստորոգյալ։ Դնում ենք 1։ Մենք լուսին հասանք թրանք։ Սա նույնպես նախադասություն է ունի երկու տորոգյալ հասանք թրանկ հեղինակը պատմում է ça նույնպես նախադասություն է ես ներքև ու իջանք ձին ça նախադասություն չէ նախադասություններն ընդհարցակիր եկեք ընդհարցակենք պետք է ավելացնենք լրացուցիչ անդամներ ես քայլում եի մեր փողոցով մենք լուսին հասանք հրթիրով թրանկ շատ արագ Հղինակը պատմում է անտարում անցած իր օրերի մասին։ Խառնագիր, վերականգնիր բարերը եւ դրանցով կազմիր այնպիսի նախադասություններ, որ եփած հավիցի ձաղը գա։ Արճն ունի բարակ ոթքեր եւ արագ ականջներ։ Ինքնուրույն կատարեք այս հանձնարարությունը։ Ես, վաղուց շատ վաղուց աշխարում իայն մի, մի բարգար։ Ես Եթե մեկնում եք նույնը ասել բարև ես եմ, ուղակի ասում եք ես։ Եթե ուզում եք ասել ինձ مين արիչ դուր կամ ի՞նչ գեղեցիկ ծառ է, ծիտիկը ծլվվում է, դարձյալ միայն մի բառեր ասում ես։ Դա միակ բառն է աշխարում։ Մարդկանց մի մասն ուղակի գոռում է այդ բառը։ Նյուսները շշուկով էին ասում։ Մի քանիսը լացով։ Ոմանք էլ ծիծաղելով։ Չէ՞ որ դա մարդկանց միակ բառն էր։ Մի օր էլ մարդկանց գլուխը սկսեց ցավել անընդհատ ես, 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 ես ասելուց ու լսելուց։ Գլխացավից ու գլխացավից ու ձանցրից ազատվելու համար նրանք շատ էին ուզում նոր բարhorինել։ Հարցեր։ Բնագրից ընտրիր եւ կարդա հետեւյալ հարցերի պատասխանները։ Որներ միակ բառն աշխարում եւ մարդիկ ինչպե՞ս էին հաղորդակցվում։ Ինչո՞ւ մարդիկ որոշեցին նոր բարhorինել։ Եթե դու հորինեիր առաջին բառը, ապա որ բառը կհորինեիր։ Ինչու։ Բարոյություն 1. Նկարագրիր այն մարդու դรามադրությունը, որը միայնակ է։ Միայնակ մարդը կարող է տխուր լինել։ Շրջապատված է բարեկամներով եւ ընկերներով։ Բարեկամներով եւ ընկերներով շրջապատված մարդը ուրախ է լինում։ Բարոյություն 2. Մրցույթ դասարանում։ Ցիտիկը ծլվլում է համարոտ նախադասությունը դարձրեք ընդհարցակ նախադասություն ավելացնելով երկրորդական անդամներ։ Ում նախադասությունն ավելի շատ անդամներ ունեցավ։ Եկեք փորձենք։ Ցիտիկը ցարին ծլվլում է։ Ձեղին ցիտիկը ցարին ծլվլում է։ Ձեղին փետուրներով ցիտիկը ցարին ծլվլում է։ Ձեղին փետուրներով ցիտիկը ցարին ուրախ ծլվլում է։ Տեսեք, թե որքան անթամներ կարող ենք ավելացնել։ Կարող ենք այլ ավելի երկարացնել եւ ավելի ընթարցակ նախադասություն ստանալ։ Դուք էլ փորձեք, տեսնենք ձեզ մոտ որքան կստացվի։ Ուղագրական բառն է ուղակի։ Գրում ենք երկու ղյով։ Վարժություն 3։ Շարունակիր։ Ես սիրում եմ, երբ արևն առավոտյան շողում է։ Ես հպարտ եմ, որ ունեմ քեզպես եղբայր։ Ես ուրախ եմ, որովհետև գերազանց հանձնեցի ավարտական քնությունները։ Ես հուզվում եմ, երբ տխուր ֆիլմ եմ դիտում։ Ես զարմանում եմ, երբ པարզ վարժությունները դու լույսել չես կարողանում։ Վարժություն 4։ Օրինի մի պատմություն նկարի շուրջ։ Սա ինքնուրույն կօրինեք։ Ոչ մի բանից մարդուկը։ Ջանի Ռոդարի։ Լինում է, չլինում, ոչ մի բանից մի մարտուկ է լինում։ Ոչ մի բանից մարտուկ։ Այո, նրա կիտնэл էր ոչ մի բանից։ Բերաննել։ Հակին բան չկար։ Կոշիկներն էլ ոչ մի բանից էին։ Մի օր մարտուկը քայլում է ճանապարով, որ ոչ մի տեղ չեր տանում, եւ հանդիպում է ոչ մի բանից մգնիկի։ «Լսիր», - ասում է մարտուկը, «դու կատուներից չես վախենում»։ «Ոչ», - պատասխանում է մգնիկը։ Այս երկրում կատուներն ելեն ոչ մի բանից՝ նրանց բեղերն էլ ճանկերն էլ։ Իսկ ես բանիր եմ սիրում։ Ես ուտում եմ միայն անձկերը։ Ճիշտ է, նրանք հոտ չունեն, բայց խաղցրեն։ Հարցեր. Ինչpisiner ոչ մի բանից մարդուկը։ Ինչու մկնիկը կատվից չեր վախենում։ Վարժություն 1. Ինչ խաղ կարող ես հորինել այս բարերով եւ ք տարով։ Նկարագրիր եւ լուծիր։ Կարող ենք կտրառ ավելացնել բարի տարբեր մասերում։ Գնացք 20 գիրք, տարիք, բարիկ, քայլ, վażություն 3. Գտիր ավելորթը։ Մածուն, հաց, պանիր, թթվասեր, կարագ։ Բոլոր նշվածները պատրաստված են կաթից, բացի հացից։ Նշանակում է հացը ավելորթ է։ Թվիր այդ բարի ընկերներին հաց, բուլկին, հացաբուլկեղեն, լավաշ, մատնակար։ Վարժություն 4. Քո կարծիքով, ոռնե այս պատմության ամենազվարճալի դրվագը։ Վարժություն 5. Ոչ մի բանից մարդուք նաեսպեսի նախադասություններ գրել։ Աշխարում կա ոչ մի տեղ չտանող ճանապար։ Ինչ ես կարծում, նախադասության բոլոր բառերը ճիշտ գրելնա։ Խնարգիր, ընկերոջդ հետ նفسը խալը գրել աշխալ եւ ճանապար բարերը։ Երկու բարերի վերջում է պետք է լինի հ։ Իմ գլուխը պատտվեց, ասած ոչ մի բանից մարթուկը։ Եվ եթե նույնիսկ գլուխը պատին դաս, ոչ մի բան չի լինի։ Մարթուկը որոշեց փորձել։ Մի пад գտա, որ գլուխը պատին դա, բայց տես թե ինչ դուրս եկավ։ Պատնել էր ոչ մի բանից։ Եվ քանի որ մարթուկն ուժեղ էր թափառել, Խփելիս անցավ պատի միուս կողմը, այնտեղ ոչինչ չկար։ Մարթուկն այնքան հոգնեց, այնքան ոչ մի բանից, որ քնեց։ Գերազում տեսավ իբրինք ոչ մի բանից մարթուկե։ Քայլում է ոչ մի տեղ չտանող ճանապարով, հանդիպում է ոչ մի բանից մկնիկի։ Գերազում մարթուկը նույնիսկ ողնի անձկեր կերավ։ Ճիշտ էր ասում մկնիկը, այդ անձկերն իսկապես հոտ ճունային եւ քաղցր էին։ Հարցեր Իչի երასտեսավ ոչ մի բանից մարդուկը։ Որինիս ջանի ռոդարիի պատմության շարունակությունը։ Որիշ ում կարող է հանդիպել մարդուկը։ Բարոյություն 1. Կտակ առաջադրանք։ Ստեղծիր մի խաղ ոչ մի բանից։ Ինչ անուն կդնես դրան։ Ում հետ կխաղաս այդ խաղը։ Բարոյություն 2. Գտի՛ր թե ինչ սխալներ կան նկարում։ Որն է ճիշտը։ Սա ինքնուրույն կգտնենք։ Անձրև ու աղբեր։ Ժողովրդական խաղիկ Անձրև-անձրև ցածարի, բուսնի ծորեն ու գարի։ Ծորենը տանեմ ջրացին տամ, ջրացնից ալյուրտա։ Ալյուրը տանեմ ջրին տամ, ջուրը ինձ խմորտա։ Խմորը տանեմ թոնրին տամ, թոնիրը ինձ գաթատա։ Գաթան տանեմ հովին տամ, հովիվը ինձ ղարտա։ Ղարը տանեմ աստուգոտիկին տամ, աստուգոտիկն ինձ ախպերտա։ Աստուգոտիկ, աստուգոտիկ Դուք ինձ նախ շոն աղբերիկ, աղբեր, աղբերիկ սիրոն։ Սպասում ենք քո գալոն։ Աղբեր, աղբեր ջան, աղբեր, իմ թև ու թիկունք, աղբեր։ Հարցեր։ Բանաստեղծության հերոսն ինչ վեր ու ուզում, որ անձրև գա։ Ինչ եւ ինչու է Աստու գոտուց ծիածանից խնդրում բանաստեղծության հերոսը։ Դու ինչ կխնդրես Աստու գոտուց։ Բարոյություն 1։ Մրցույթ դասարանում ով араք կասի թե բանաստեղծության հերոսն ի՞նչ պիտի դար ջրացին ջրին թոնրին հովին աստու գոտիկին և ի՞նչ պիտի վերցներ նրանից վարժություն 2 Եթե դու լինեիր բանաստեղծության հերոսը ի՞նչ բառեր կօգտագործեիր դիմելիս վարժություն 3 Հետա քրքիր է եղբայր բարի անցած ճանապարը եղբայր աղբեր աղբեր ապեր Բաժություն 4. Օրինի մի պատմություն նկարի շուրջ։ Կորած օրը։ Վարդանի եղբոր մոտ եկավ նրա ընկերը։ Նա գլխարկը դետեց մի կողմ եւ դժգոխ ծայնով ասաց. Ամբողջ ճորս կորավ։ Երբ ընկերը գնաց, Վարդանը եղբորը հարցրեց. Ինչպե՞ս կարող է օրը կորչել։ Մի՞թե բոլոր օրերը 1 չեն։ Այո, ժամանակի տեսակետից բոլոր օրերը 1 են, պատասխանեց եղբայրը բայց նրանք տարբեր են լինում ըստ գործի այն օրը, որի ընթացքում մարդ ոչ մի օգտակար գործ չի արել կամ ոչինչ չի սովորել կորած օր է դրանից հետո Վարդանը քնելուց առաջ եղբորը պատմում էր այն ամենի մասին ինչ արել էր օրվա ընթացքում եւ միշտ հարցնում էր այսօրվա օրը կորած չէ՞, չէ՞ հարցեր ինչու է դժգոհ Վարդանի եղբոր ընկերը ինչ բացադրեց եղբայրը Վարդանի Ինչպե՞ս պետք է ապրես, որ օրդ չկորին։ Բարոյություն 1։ Տվարկվածներից որոնք էս դու կատարում դպրոցից տուն գալուց հետո։ Ինչ հերթականությամբ։ Գրիր տետրում։ Խաղում եմ դրսում, դասերս եմ պատրաստում, գիրք եմ կարդում, հեռուստացույց եմ դիտում, ոգնում եմ մայրիկիս, լվացվում եմ, ճաշում եմ, նկարում եմ, ընթրում եմ, խաղում եմ տանը։ Եթե կատարես այս թվարկածները, Ինչ ես կարծում, այդ դեպքում օրը կորած կլինի թե ոչ։ Ուղագրական բառն է՝ ընթացիկ։ Ինչպես լսում ենք, այնպես էլ գրում ենք։ Վարժություն 2։ Մրցույթ դասարանում։ Ինչ կարող ես անել հետեւյալ առարկաներով։ Գերան, մեղ, մկրատ, սանր, խոզանակ, ակնոց։ Ով կարող է ավելի շատ տարբերակներ ասել։ Օրինակ Մոկրատով կարելի է կտրել տարբեր բաներ։ Որպես կարկին օգտագործել, խոթանձել, ձուկ բռնել, հող փորել, որպես ցից խփել գետնին, օղակները կտրել եւ պատրաստել ականջոցեր, քախել պատից որպես նկար, պատրաստել տիկինք, նվեր տալ մեկին, արջի դեմ կռվել։ Աշխարնել մի հեքիաթ է, ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ։ Ինչ բնագրեր ուսումնասիրեցիր։ Հիշում ես, ովքեր էին դրանց հեղինակները։ Որներ քեզ համար ամենահետաքրքիր, ամենազվարճալի, ամենազարմանալի ստեղծագործությունը։ Դասարանում կազմակերպեք խաղ մրցույթ ամենահնարամիտ սուտը թեմայով։ Օրինակ ամենանվնաս, ամենազարմանալի, ամենագեղեցիկ սուտը։ Բանավիճեք այդ հարցի շուրջ։ Իշիր, անցած բանաստեղծություններից քեզ դուր եկած մի քառատող արտասանիր։ Եվ գրիր ինքնաթելադրությամբ։ Ինչ հասկացա, ինչու է աշխարհը մի հեքիաթ։ Բաժություն 6։ Արդյոք ճիշտ են ընդգծված նախադասության գլխավոր անդամները։ Եթե ճիշտ են՝ կողքին դիր 1, եթե սխալ՝ 0։ Մրթոթ արժը փնփնթվում է։ Ճիշտ ընդգծված արժը փնփնթում է։ Կովը կա թե տալիս։ Սխալ ընդգծված՝ պետք է լինի կովը տալիսը։ Ցիտիկը ծնվում է цаռի ճյուղին։ Սխալ են ընդգծված, պետք է ընդգծենք ցիտիկը ծնվում է։ Սքյուրիկը վազում է, ճիշտ է ընդգծված։ Մի գեղեցիկ ավտոմեքենա սլանում էր։ Սխալ է ընդգծված, պետք է ընդգծենք ավտոմեքենա սլանում էր։ Երեխաները վազեցին դեպի գետաբ։ Սխալ է ընդգծված, պետք է ընդգծենք երեխաները վազեցին։ Վարժություն 7։ Արտագրիր տետրում, եթե նախադասություն է, կողքին դիր 1։ Եթե նախադասություն չէ, 0։ Օրերը կարճացան։ Նախադասություն է։ Հարավ թռչունները են ճվում դեպի։ Նախադասություն չէ։ Խարա խաղակը մարախուղի մեջ է։ Նախադասություն է։ Նույնիսկ տները Երևում մոտիկ չեն։ Նախադասություն չէ։ Վարժություն 8։ Ինչ տարբերություն կա շարադրանքների միջև։ Նախադասությունների ո՞ր խումբն է տեքստ, ո՞րը ոչ։ Եկավ գարունը, ձյունը հալվեց, ծաղիկները ճպտում են, թռչունները սկսեցին երգել, արվակները հոսում են դեպի գետերը, օրերը տակացել են։ Ձորի մեջ արդեն ցաղկել են նշենին, ավտոբուսի մեջ նստած էին աշակերտներ։ Մարզադաշտում իրենց ուժերն են ճապում թիմերը։ Դեպրոցականներ նյուրախ ճիջերով դուրս եկան դպրոցից։ Տեքստ կարող ենք համարել առաջին խմբի նախադասությունները, քանի որ դրանք իմաստով շարունակում են իրար։ Առաջադրումը՝ գիրքը։ Բաժություն 1։ Օրինի մի պատմություն նկարի շուրջ, որ կենթանին ինչպես է անցկացնում ծմերը։ Սա ինքնուրույն կօրինեք։ Բաժություն 2. Կարտանակարելուկը եւ գրիր։ Ես չգիտեմ ինչ է իրենից ներկայացնում նկարելուկը։ Ես չգիտեմ ինչ է իրենից ներկայացնում նկարելուկը, եթե դուք գիտեք, ողնաբանություններում գրեք։ Բարոյություն 3. Կարթագախնագրված առածը եւ գրիր։ Բարոյություն 4. Որ բարակապակցություններն են իմաստով իրար մոտ։ Որն է ավելորդ։ Ինչու։ Իրեն կործնել, հույսը կտրել, ողանը կտրել, գլուխը կործնել, թևերը թուլանալ։ Իմաստով իրար մոտեն, իրեն կործնել, գլուխը կործնել եւ հույսը կտրել, թևերը թูลանալ արտահայտությունները։ Իսկ par-անը կտրելը ավելորդ է։ Վարժություն 5։ Բարերը բաժանիր երկու խմբի եւ գրիր։ կաթ, ակ, կաթ, ձոր, օղ, դի, ես, հող, цаռ։ Բարերը կարող ենք բաժանել երկու խմբի ըստ տառերի քանակի։ Երկու տառ ունեցող եւ երեք տառ ունեցող բարեր։ Վարժություն 6։ Բարերը բաժանի երկու խմբի։ Խոտ, մողես, օղակ, գիրք, գրիչ, հավ։ Ինչ օրինաչափությամ բաժանեցիր։ Հիմնավորիր։ Կարող ենք բաժանել երկվանք և միավանք բարերը։ Հավը, խոտը, գիրքը առանձնացնենք մի բաժնում, մողեսը, օղակը, գիրքը, գրիչը՝ մյուս բաժնում։ Վարժություն 1։ Գրիչը Թե դե որ կենդանին որտեղ է ապրում եւ ինչ է ուտում։ Օրինակ, շունն ապրում է շնա բնում եւ ուտում է լակ։ Կովն ապրում է գոմում եւ ուտում է խոտ։ Հավն ապրում է հավաբնում եւ ուտում է ած։ Սկյուրն ապրում է փչակում եւ ուտում է ընկույզ եւ կաղին։ Արջն ապրում է ворչում եւ ուտում է մեղր։ Բաժություն 2։ Նկարով արտահայտված առարկա ծիստվող բարերը գրիր մի ցյոնակում։ Գործողություն ցույց տվող բարերը՝ մյուս, տուն, արև, մարդ, կգրենք մի խնբոմ։ Ջրել, բազել, լողալ բարերը կգրենք մյուս խնբոմ։ Վարժություն 3։ Հակառակ իմաստ ունեցող բարերը տեղադրելով առածի մեջ բերնագրիր առածը։ Շատի յետևից ընկնողը քիչն է կկործնի։ Ծույլը հաց ուտելիս առողջ է, սովորելիս ծիվանդ։ Վարժություն 4. Գախնագիր։ Վեր ցանիր թե ինչ է գախնագրված եւ գրիր։ Վարժություն 1. Դարձվածքի բարերում տառերը շփոթել են իրենց տեղերը։ Վերականգնի դարձվածքները օգտվելով համապատասխան նկարներից եւ գրիր։ Կրակից ելավ ջուրն անցավ։ Աճկը վրան մնաց։ Վարժություն 1։ Վարժություն 2. Գտիր թե որ արմատն է ճուղեր տվել ուստեղցել այս բառերը խաղացող, խաղալ, խաղալիկ, խաղիկ, խաղարան, խաղացնել։ Խոսքը խաղ արմատի մասին է։ Փոխելով այդ բառի առաջին տառը ստացիր նոր բառեր։ Կփոխենք խ տառը կստան կդնենք տ։ Կստանանք՝ տաղ, տաղիկ, տաղարան։ Բաժություն 3։ Փարզ բառերը դարձրու ածանցավոր։ Տանց, տանցուտ, դանց, ճուտ, ճուտիկ, խոզ, խոզուկ հավ հավիկ թել թելիկ կապ կապոց թիթեռ թիթեռնիկ վարժություն 4 գրիր թե ինչ ես տեսնում նկարներում բարերի կողքին գրիր համապատասխան հարցերը վարժություն 5 յուրաքանչյուր անգամ նախադասությունների ցանիր 1/4-ական անդամ վերջում տացիր միայն գլխավոր անդամներից կազմված մի նախադասություն Դպրոցական երեխաները սրտատրոփ սпасում էին սիրելի սուսչուհուն։ Երեխաները սпасում էին սիրելի սուսչուհուն։ Երեխաները սпасում էին սուսչուհուն։ Երեխաները սпасում էին։ Բարжություն 1. Անվանիր ընտանիքի անդամներին եւ գրիր. Պապիկ, տատիկ, հայրիկ, մայրիկ, եղբայր, քույրիկ։ Բարжություն 2. Ածյունակի աճանցներով եւ ձախ սյունակի արմատներով կազմիր աճանցավոր բարեր։ Անտուն, թակավոր, փայտեղեն, դժբախտ։ Важность 3. Պարզ բարերը դարձրու աճանցավոր։ Ծառ, ծառաստան։ Հող, հող է, ջուր, ջրային, քար, քար է։ Քամի, քամոտ, անձրև, անձրև, անձրևային։ Վարժություն 4. Ընդգծիր միայն նախադասությունները։ Իքնատիրը թրճում է։ Նախադասություն է։ Ավտոմեքենան արագորեն ճանապարով։ Նախադասություն չէ։ Լսվում է գնացքի անիվների ճղճղկոցը։ Նախադասություն է։ Գեղեցիկ համակարքիչ։ Նախադասություն չէ։ Արամը սիրում է նկարել։ Նախադասություն է։ Վարժություն 5։ Արածի մեջ ընդգծիր բարդ բառը մուկը ծակը չեր կարողանում մտնել ցախավելն էլ փոչից կապեցին բարթ բառն է ցախավելը վարժություն 6 գրիր արարքաների անունները դրանցով կազմիր 3 բառ արև ատամ ծաղիկ շրջազգեստ սեղան պահարան արևառ ծաղիկ զգեստա պահարան սեղան ատամ Varjutyun 7. Որ բարերը նախադասությունից անելուց հետո նախադասությունը իմաստ չի ունենա։ Ընդգծիր։ Սպիտակ արջը ապրում է սառույցների մեջ։ Իհարկե, նախադասությունը իմաստ չի ունենա, եթե անենք գլխավոր անդամներին՝ յենթական եւ ստորոգյալը։ Դրանք են արջը ապրում է։ Կանաչ կոկոդիլոսը բնակվում է գետում։ Կոկորդիլոսը բնակվում է